Այսօր իմ շատ սիրելի հետևորդների խնդրանքով պատրաստում ենք աղցան ցեզր, հայերեն տարբերակը կեսար։ Նախապես լավ լվացած հավի կրծքամիսը մանր կտրատում ենք և մարինացնում մեր նախընտրած համեմունքներով։ Մի տեղ ենք հավաքում աղը, սև և կարմիր կծու պղպեղները, համեմի սերմը, ավելացնում սոյայի սոուս և բալզամիկի քացախ և մարինացնում կրծքամիսը։ Քերում ենք մեկ պճեղ սխտոր և թողնում հանգստանա մոտավորապես 2 ժամ, ապա տապակում ենք առատ բուսայուղի մեջ։ Տապակած հավի կրծքամիսը սառելուց հետո աղցանը հավաքում ենք համապատասխան աղցանամանի մեջ։ Շաղ ենք տալիս կտրատած հազարի տերևները, տապակած հավի կրծքամիսը, կտրատած լոլիկը, խառը կանաչին, չորահացը և ցեզրի համար նախատեսված սոուսը։ Եզրափակում ենք քերած պանրով։ Կարող եք օգտագործել ինչպես պարմեզան, այնպես էլ ցանկացած տեսակի պանիր։ Սիրելիներս, չմոռանաք պահպանել տեսանյութը և հետևել իմ էջին։